Եկեղեցու աճը դա կարիերա չի։ Եկեղեցում աճը դա կարիերա չի։ Կարիերան ուրիշ բան է, աճը ուրիշ բան է։ Սա կարևոր է, որ մենք հասկանանք, սիրելիներս։ Ես այսօր խոսելու եմ այս մասին վերջում։ Ու մենք աղոթք ենք անելու, հաղորդություն ենք ընդունելու։ Բայց մենք ունենալու ենք հնարավորություն ամեն օր աճելու։ Եթե դու ամեն օր 2-3 անգամ սնվում ես, դու աճում ես։ Ամեն։ Մարմնապես, ֆիզիկապես։ Եթե դու շաբաթը մի անգամ ես սնվում, դու չես աճի։ Ես ուզում եմ մենք մեր եկեղեցու ստրուկտուրան փոխենք։ Շաբաթը մի անգամ սնվելով, սիրելիներս, չեն աճում։ Գիտեք, շատերը հավանաբար Քրիստոսի մարմնի 90%-ը աճ ասելով ինքը նկատի ունի կարիերան։ Ապաշխարեց, Հիսուսին Տեր ընդունեց, եկավ, ասեց, ես ինչ-որ բան ուզում եմ անել։ Եկեք ես ձեզ ասեմ հիմնական եկեղեցիներում ոնց է լինում։ Ու դուք տեսեք, ձեզ կբռնացնեք, կամ մեզ լսողները իրանց, բայց հետո մեզ պետք չի, երբ որ մենք հասկանում ենք սա, մենք մնանք սրա մեջ, այս սիստեմի մեջ, մեզ պետք է մենք դուրս գանք, մեզ պետք է փոփոխություն։ Եկավ ինչ-որ մեկը եկեղեցում ապաշխարեց։ Ինչ կարամ անեմ, կարգ ու կանոնում, ծառայի դռների մոտ։ Ամեն։ Ու ինքը ասում է, ինչպես աճել, ոնց են աճում, ոնց է եկեղեցում աճը, ու իրան ասում են, դռների մոտից մինչև բեմ, ինքը նայում է բեմում, քարոզիչը քարոզում է, ինքը, այն աճը, իմ ձգտումը ընդեղ է, առանց նայելու իրա կոչմանը, առանց հաշվի առնելու իրա ներսում ինչ է կատարում։ Ու այս մարդը, քանի որ եկեղեցու սիստեմը այդպիսին է, սիստեմը ճակերտավոր, սխալ սիստեմը, այն սիստեմը, որը որ Հիսուսը չի նախատեսել։ Հիսուսը չասեց, ես կկառուցեմ իմ եկեղեցին, որտեղ կարևորը կլինի բեմում հայտնվելը։ Այլ ասեց, ես կկառուցեմ իմ եկեղեցին, որ դժոխքի դռները չեն հաղթի, այսինքն ամեն մեկը այդ եկեղեցում կլինի մարդ, ով կկանգնի դժոխքի դռների դեմ ու կպայքարի։ Չէ՞։ Ոչ թե մենակ ստեղից։ Ու այս մարդը նոր ապաշխարած գալիս է։ Իր մտադրությունը հասնի այնտեղ։ Իմ վերջնական արդյունքը կարիերան է։ Դռների մոտ կարգ ու կանոն, մի տարի ծառայում է։ Չնայած իր ներսում ինքը խնդիրներ ունի։ Իր ներսում ինքը խնդիրներ ունի։ Ինքը չի լուծում այս խնդիրների հարցը։ Հիշում եք իմ անցած քարոզը, երբ որ ես քարոզում եմ սրտի մասին, որ այն խնդիրները, որ մարդիկ ունեն իրանց սրտում ու չի լուծվում, այդ խնդիրները հետո անդրադառնում է ծառայության վրա։ Ծառայության մեջ վնասելով այն ծառայողներին, այն մարդկանց, ում ինքը ծառայում է։ Ու խնդիր ունի ինքը, չնորոգված մտածելակերպ, չներում, վիրավորանք, սխալ բնավորություն, բարդույթներ, աշխարհիկ մտածելակերպ, մեղքեր, բայց ինքը ծածկում է դա։ Ինքը դա ծածկում է
ժպիտի քողի հետևում, գիտեք ինչի, կա նպատակ, կարիերա կա, ինքը սա իրավունք չունի ցույց տալ, որովհետև հիմա ինքը մտածում է ծառայի մի քիչ ավելի առաջ, դառնա տնային խմբակի անդամ, ավագ, առանց հաշվի առնելու, ինքը ունի հովվական կամ ուսուցչական պարգև, թե չէ, այս նույն խնդիրները իր ներսում, չլուծելով իր ներքին աճի հարցը, ինքը չաճելով Քրիստոսի մարմնի, Քրիստոսի պես, չդառնալով Քրիստոսի ամբողջական պատկերի պես, չունենալով անձնական փոխհարաբերություն Աստծո հետ, չունենալով աղոթքի կյանք, լեզուներով աղոթքի կյանք, մի ժամ, երկու ժամ, որտև խոսք ասում է, լեզուներով աղոթողը իր անձն է նորոգում, շինում, այդ ի՞նչն է շինում, անձը, ներսը, միտքը, բնավորությունը, Հակոբոսը ասում է 1:20-ում ասում է սիրելիներս, մեր անձերը կառուցենք սուրբ հավատքի վրա սուրբ հոգով աղոթելով, այսինքն եթե մարդը չունի անձնական շինություն, եթե իրան եկեղեցում չեն սովորացնում փոխհարաբերություն Աստծո հետ, ոչ թե 5 րոպե, ոչ թե լեզուներով աղոթքը, դա նա է, որ եկավ հովիվը բարձրացավ բեմ հայերեն աղոթեց ու մի 1000 հոգի տակից լեզուներով աղոթեցին 2 րոպե ու վերջ, այլ լեզուներով աղոթքը սա քո անձի շինության համար է, որ դու պետք է մի ժամ, 2 ժամ օրական ունենաս սա, որ քո անձը նորոգես, շինես, որ քո բնավորությունը բժշկվի, շինվի, որ քո միտքը բժշկվի, որ քո սրտի այն տեղերում, որտեղ կա խնդիր, վիրավորանք չներում, կռիվ, բամբասանք, չարություն, չարախոսություն, որ սրա հարցերը լուծվի։ Մարդիկ գալիս են ու իրանք ձգտում են գնան առաջ ծառայեն ու երբ որ իրանց չես թողում, իրանք նեղանում են, գիտեք ինչի, որովհետև արդարության հարցն էլ իրանց մոտ լուծված չի։ Իրանք չգիտեն, որ իրանք արդար են Հիսուսի կատարած գործերով հետևանքով, իրանք փորձում են իրանց գործերով արդարանան, այսինքն ինչ է սա, երբ որ ես ծառայում եմ ընդեղ, ես լավն եմ։ Ասված ինձ սիրում է, երբ որ ես չեմ ծառայում, ես էլ լավը չեմ, ինքը իրան անպիտան է տեսնում։ Ու մարդիկ ստեղից փորձում են շարժվեն առաջ։ Հաջորդը ինչ անում, առանց իր ներսի խնդիրները լուծելու Աստծո հետ փոխհարաբերության։ Հոպա, տնային խմբակի ավագ։ Բայց այդ խնդիրները իր ներսում է, ինքը պահում է, որտև ինքը ունի նպատակ, բեմը։ Այո, վնասվում են մարդիկ։ Վնասվում է, սա էլ է վնասվում, նա էլ է վնասվում, 10 հոգանոց խմբակից մնում է 5 հոգի, բայց այն 5 հոգուն ինքը պիտակ է կպցնում, դե բունտավճիկներ են իրանք։ Ու բունտավճիկի պիտակով նրան էլ են հանում, բունտավճիկի պիտակով նրան էլ են հանում, այն էլ է բունտավճիկ, ինչ է եղել, իմ հետ համաձայն չի, բունտավճիկի պիտակով նրան էլ են հանում, բայց ամբողջ հարցը այդ մարդիկ չեն։ Այդ մարդիկ ուղղակի իրենց կարծիք ունեցող ճիշտ խոսող մարդիկ են։ Ամբողջ հարցը իր ներսի չնորոգված բնավորությունն է։ Նույն մարդը, նույն վիճակում, չնորոգված բնավորությամբ, չնորոգված մտածելակերպով, չունենալով փոխհարաբերություն Տիրոջ հետ, էլի վնասում է մարդկանց, ովքեր են մեղավոր։ Յա, ինքը հովիվ է, մեղավորը այն մարդիկ են, բունտավճիկ են։ Ես նրանց էլ սրբեցինք մեր ճանապարից, ես բոլոր մարդիկ իր ճանապարի վրա են, հասկանում եք, սրբում ենք ճանապարից մենք ես մարդկանց, որ գնանք բեմ, ու վերջում, երբ որ այդ մարդիկ հայտնվում են բեմում, իրանց չնորոգված բնավորությամբ ու խնդիրներով, գիտեք ինչ է կատարվում, չնորոգված եկեղեցի, շնչավոր եկեղեցի, այստեղ արդեն էլ բրիձել չկա, էլ ձգտում չկա ու դրսևորվում այն ամեն ինչը, ինչը որ մարդու ներսում իրականում կար, որովհետև էլ պահելու տեղ չկա, արդեն ես իմ տեղում եմ, իմ կարիերայում եմ, սա չի աճը սիրելիներս, սա չի աճը,
Աստվածաշունչը երբ որ խոսում է աճի մասին, ինքը չի խոսում կարիերայի մասին, ինքը չի խոսում ծառայությունից ծառայություն, ինքը խոսում է ներսի աճի մասին, որ դու լեզուներով աղոթելով քո անձն ես շինում։ Դրա համար հիմնականը կիրակնորյա հավաքույթը չի, սիրելիներս, որտեղ դու կերակրվում ես շաբաթը մի անգամ։ Հիմնականը այն աղոթքներն է, որ մենք ամեն օր անում ենք, որտեղ քո անձը շինվում է։ Որովհետև իմ ուզածը այն չի, որ եկեղեցին լցվի 200 հոգանոց շնչավոր մարդկանցով, ովքեր Հիսուսի հետ չունեն փոխհարաբերություն, իրաց ներսում ունեն խնդիրներ ու ձգտում են հասնեն բեմ, այլ իմ ուզածն է, որ այս 200 հոգին ամեն մեկը ճանաչեն Աստծուն։ Եվ ասում է, եւ նրանցից ամեն մեկը կճանաչի Աստծուն։ Սա է այն ուխտը, որ կանեմ իմ ժողովրդի հետ։ Իմ օրենքը կդնեմ իրանց սրտի մեջ, իմ հոգին կթափեմ իրանց վրա, եւ նրանցից ամեն մեկը, կեսը չէ, ամեն մեկը կճանաչի Աստծուն։ Նայեք ինչ է կատարվում։ Նույնը մեր շուրջը նայեք, հեռու մի նայեք, գալիս են մարդիկ, ապաշխարում են, առանց աղոթքի կյանք ու խոսքի կյանք ունենալու, ես ասել եմ ու էլի եմ ասում, ծառայողը չպիտի կարդա խոսքը, ծառայողը պիտի ուսումնասիրի խոսքը, պիտի խորանա խոսքի մեջ, պիտի կարդա բնագիրը, որովհետև Սուրբ Հոգով ներշնչված է բնագիրը։ Ինքը պետք է իմանա այս բառը ինչ է նշանակում, սոզո բառը ինչ է նշանակում, զոե բառը ինչ է նշանակում, ստերգյո բառը ինչ է նշանակում, ինքը պիտի խորանա խոսքի մեջ ուսումնասիրելով։ Ու հավատացյալը ինքը պիտի ունենա անձնական աղոթքի ժամանակ, որտեղ որ ինքը շինում է իր անձը։ Այն մարդիկ, ովքեր չունեն այս ժամանակը, իրանք չեն կարա ծառայել, որովհետև իրանց չնորոգված մտածելակերպով, չնորոգված բնավորությամբ, եթե ես չեմ ուզում իմ բնավորությունը նորոգեմ, իմ միտքը նորոգեմ, եթե ես չեմ ուզում իմ սրտի միջի աղբը հանեմ, վիրավորանքը, չներումը, խռովությունը, ու ես ուզում եմ ծառայեմ, դե բարև ձեզ, այդ ամեն ինչը դրսևորվելու է այդ ծառայության մեջ, սա այդ եկեղեցին չի, ամեն, ուզում եք ծառայեք, ամեն օր ունենք աղոթքի օր, սիրելիներս, ամեն օր, ունենք հնարավորություն, այն մարդիկ, ովքեր հասկացել են Աստծո շնորհքը, գիտեք, այն մարդիկ, ովքեր չեն հասկացել Աստծո շնորհքը, իրանց համար էլ է վտանգավոր, իրանք այդ աղոթքի մեջ փորձում են քերեն Աստծուց, կներեք ես բառես համար, Միլենը չի սիրում, որ ես բառն եմ օգտագործում, իրանք գիտեն այդ աղոթքի միջոցով իրանք ինչ-որ բան տես, ես մի ժամ աղոթում եմ, իրանք բարեհաճում են, քաշում են, տես արդեն ինչ-որ բան կտաս, ոչ, դա քո համար է, դա Աստծուն չի պարտադրում, որ ինչ-որ բան անի, երբ որ դու աղոթում ես մի ժամ, 2 ժամ, 3 ժամ, դա Աստծուն չի պարտադրում, որ ինքը ինչ-որ բան անի, շատերին թվում է, հեսա գնամ, տեսեք Աստծուց ոնց եմ ստանում, մի որ կնվեմ, հեսա գնամ մի հատ 2 ժամ աղոթեմ, տեսեք ոնց եմ Աստծուց ստանում իմ մեքենան, հետո աղոթումը չի լում, այսա ծոմ եմ բաղում վաղը տեսեք, տենց չի, մենք Աստծուց չենք ստանում ինչ-որ բաներ 2 ժամ աղոթելով, հասկանում եք, մենք չենք պարտադրում, մենք չենք կարող պարտադրել Աստծուն, այս աղոթքի մեջ մի օր լեզուներով աղոթում էի գոռալով, Աստված ասեց, լեզուներով է հասկանում, ասեցի մենակ դու, ասեց բան վրա ես գոռում, ասի դե ես ինձ թվում էր սատանայի վրա եմ գոռում, ասում բայց սատանան չի հասկանում լեզուները,
Հետո վրա էր գորում։ Խոսի պապճաննա կներես։ Եթե դուք եկել եք մեր աղոթքներին, սիրելիներս, մենք հանգիստ, գոլարաբաշի, տալարաբասան, դալարաբա, ընդեղ գերբնական բան պետք չի, ես չզգացի Աստծո ներկայությունը։ Որտեղ 2-3 հոգի հավաքվեն, ես ընդեղ եմ։ Ամեն։ Զգում ես, չես զգում, ինքը տեղ է։ Սենց չեկավ Աստված։ Մենք մեր անձն ենք նորոգում։ Մեր անձը։ Ինձ է այդ աղոթքը պետք։ Ես ասեմ, ես գալիս եմ իմ համար եմ աղոթում։ Ես չեմ գալի ձեր համար։ Դու հիմա կարող ես նստած մտածում ես, հովիվ դենից լավ ամեն օր գնում աղոթում եք, կլինի իմ համար էլ աղոթես։ Ոչ, չի լինի։ Քո համար կաղոթեմ շաբաթ օրը։ Ես գնում եմ իմ համար աղոթեմ, իմ անձը շինվի, իմ անձի շինության համար, իմ մտքի նորոգության համար։ Ուզում ես։ Գիտեք, շատեր ուզում են սենց պարկեն ու իրանց կյանքում փոփոխություն գա։ Հա? Եկեք աղոթքի։ Որպիսի այն ամենը ինչ քո ներսում կա, դու չբերես ծառայության, դու չբերես մարդկային փոխհարաբերության մակարդակի, քեզ պետք է քո անձը նորոգես։ Ամեն։ Շատ կարևոր է։ Կարևորագույն ծառայություն է եկեղեցում։ Կարևորագույն ծառայություն է եկեղեցում, դա աղոթքի ծառայությունն է։ Իմ տունը ինչ պիտի լինի աղոթքի տուն։ Իմ տունը աղոթքի տուն։ Մենք շուտով մեր աղոթքները կունենանք օնլայն, որ այն մարդիկ, ովքեր մեզ հետևում են, իրանք նաև ունենան հնարավորություն տնից աղոթելու։ Ամեն, բայց այն մարդիկ, ովքեր ստեղ են, դա իրանց թող չտա հնարավորություն չգալու։ Սիրելիներս, դա ձեր համար է, ձեր անձի շինության։ Ամեն, ես նորից եմ ասում, այն սիստեմը մեր եկեղեցում չի գործում։ Ունենալով իմ ներսում խնդիր, ես գնամ առաջ։ Ու հետո այդ խնդիրը դրսևորվի ծառայության մեջ, բեմից, ուրիշ շրջանակներում։ Քո անձը պիտի նորոգվի, դու պիտի աճես հոգևոր, դու պիտի ունենաս Քրիստոսի հասակ, քո բնավորությունը պիտի փոխվի, քո սուրբ կողմերը բնավորությամբ պիտի հարթվեն, քո սրտի դառնությունը պիտի դուրս գա, եւ այս ամենը խոսքի ուսումնասիրության ու լեզուներով աղոթքի միջոցով։ Նոր դու ինչ-որ բան անես Աստծուն, քո ուզելով, ոչ թե ինչ-որ մեկի պարտադրանքով, այլ քո ուզելով։ Հալելույա, հալելույա, Օ Հիսուս, հալելույա, հալելույա։ Մեր սիստեմը, հոգևոր աճի սիստեմը, մեր սիստեմը կարիերայում առաջ գնալու սիստեմ չի, մեր եկեղեցու սիստեմը հոգևոր աճի սիստեմը։ Աստված չնախատեսեց հազարավոր մարդիկ, հազարավոր շնչավոր մարդիկ եկեղեցում։ Աստված նախատեսեց հազարավոր հոգևոր մարդիկ։ Ես ասել եմ ու նորից եմ ուզում ասեմ։ Եթե Տեր Հիսուս Քրիստոսը այսօր լիներ եկեղեցում, մի քանի ծառայողներ հավաքված, ու Հիսուսն էլ է իրանց մեջ։ Այսօրվա եկեղեցիների ստանդարտով ինքը այդքան էլ հաջողակ հովիվ չէր լինի։ Երբ որ ասեն, քանի հոգանոց եկեղեցի ունես, ասել էր 72։ Ճիշտ է, տասնյակ հազարավոր մարդիկ հետևում են մեզ։ Քանի հոգանոց է քո եկեղեցին? 72։ Այ, մեր 1000 հոգանոց է։ Քանի աշակերտ ունես? 12։
Գիտեք քանի ավակ ունենք մենք եկեղեցում։ 12 աշակերտ, որոնք փոխեցին ամբողջ աշխարհը։ Հարյուրավոր աշակերտներ հասկանում եք իմ ասածը։ Եկեք մենք այս օրվա եկեղեցու սիստեմով չմտածենք։ Եկեք մենք Հիսուսի պես մտածենք։ Գիտեք ինչ էր անում։ Ինքը ամեն օր իր աշակերտների հետ խոսում էր։ Ամեն օր շփվում էր, ամեն օր ապրում էր։ Սիրելիներս, մենք ունենք հնարավորություն ամեն օր իրար հետ շփվելու։ Մենք ունենք հնարավորություն ամեն օր իրար հետ աղոթելու։ Մենք ունենք ես ունեմ հնարավորություն կարամ ունենամ ամեն օր այն ինչ Տերը դնում է իմ սրտում քո հետ կիսվելու, քեզ սովորացնելու։ Եթե դու թույլ տաս, օրը մի ժամ, ամեն օր երկուշաբթիից մինչև ուրբաթ մենք ստեղ ունենալու ենք հավատք։ Հալելույա։ Ու վերջինը սիրելիներս, որ ուզում եմ խոսեմ, սա ֆինանսական խոսքն է լինելու։ Մենք հիմնականում ֆինանսական խոսքը կխոսենք վերջում։ Ու մենք ֆինանսներ կհավաքենք վերջում։ Մամոնան, գիտեք, երբ որ ֆինանսից են խոսում, դու սենց ես լինում, էդի քո սրբությունից չի, էդի մամոնայից է, որտև մամոնան քո վրա ունի իշխանություն։ Հիսուս ասում է չես կարող երկու տիրոջ ծառայել։ Քիչ բանի մեջ հավատարիմին, Ղուկաս 16:10։ Քիչ բանի մեջ հավատարիմը շատի մեջ էլ է հավատարիմ։ Քիչ բանի մեջ անիրավը շատի մեջ էլ է անիրավ։ Արդ եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղաք, ով ձեզ ճշմարիտը կվստահի։ Քիչ բանի մեջ, քիչը փողն է։ Արդ եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղաք, ով ձեզ ճշմարիտը կվստահի։ Նայեք, քիչ բանի մեջ հավատարիմը շատի մեջ էլ է հավատարիմ։ Այն մարդը, ով փողի մեջ հավատարիմ չի, փողը քիչ բանն է, արքայության մեջ քիչը փողն է, այն որ պլինդուզը փողն է արքայության մեջ։ Եթե ինչ-որ մեկը փողի մեջ, գումարի մեջ հավատարիմ չի, ինքը ծառայության մեջ էլ հավատարիմ չի լինի, սիրելիներս։ Դրա համար այն մարդիկ, ովքեր գումարի մեջ հավատարիմ չեն, մենք իրանց ծառայության մեջ չենք դնում։ Եթե մարդը տասանորդի մեջ հավատարիմ չի, ինքը ծառայության մեջ էլ հավատարիմ չի լինի։ Հասկանում եք։ Ամենաքիչ բանն է փողը։ Ասում է քիչ բանի մեջ հավատարիմը շատի մեջ էլ հավատարիմ կլինի։ Այսինքն փողի մեջ հավատարիմը ծառայության մեջ էլ հավատարիմ կլինի։ Փողի մեջ այն ով որ հավատարիմ չի, ծառայության մեջ չի լինի հավատարիմ։ Ու հետո Տերը ասում է, ոչ մի ծառա չի կարող 13-րդ խոսք, երկու տիրոջ ծառայել, որովհետև կամ մեկին կատի, մյուսին կսիրի, կամ մեկին կպատվի, մյուսին կարհամարի։ Չեք կարող ծառայել Աստծուն եւ մամոնային։ Չեք կարող ծառայել Աստծուն եւ մամոնային։ Մամոնան դա դև է։ Մամոնան դա արծաթասիրության դևն է։ Շարունակությունը գրած է, որ եւ փարիսեցիները, որ արծաթասեր էին, ծաղրում էին Հիսուսին։ Մամոնան սա արծաթասիրության դևն է։ Ու ինքը խոսում է։ Ու Տերը ասում է, չեք կարող ծառայել ինձ ու մամոնային։ Չեք կարող անել համ իմ ասածով, համ մամոնայի ասածով։ Կամ պիտի անեք իմ ասածով, կամ պիտի անեք մամոնայի ասածով։
Մամոնան ասում է մի դուր կուտակի հեսա կոմունալներն ա գալիս Տերը ասում է ցանի որ հնձես նայեք փողը ինքը խոսում է երբ որ գալիս է դույլերի ժամանակը փողը ինքը խոսում է ասում է մի տուր ինձ վայ չտաս ինձ հեսա կոմունալներն ա գալու հեսա փետ պիտի առնես Դու ասում ես լավ ես կանեմ քո ասածով ես չեմ անի իրա ասածով ես կանեմ քո ասածով ու Հիսուսը ասում է չես կարա ծառայես համ իրան համ ինձ Գիտեք ես գիտեմ ինչքան է հավաքվում ամեն անգամ ու մոտավորապես մի տարի է մենք երբ որ թիվը նայում ենք կնոջս հետ ես գումարը տեսնում եմ թվով երբ որ հավաքվում է զոհաբերությունը քույրիկները հաշվում են հետո ինձ SMS է ուղարկում մեր հաշվապահը ես թվով նայում եմ այդ գումարը ես նայում եմ ասում եմ ես ինչքան է օրինակ թիվը օրինակ 40,000 օրինակ Ես նայում եմ, ասում եմ 20,000-ը ես եմ տվել Միլենը ասում է ճիշտն ասած 10,000-ն էլ ես եմ տվել 40,000 Ես ու իմ կինը տալիս ենք եկեղեցու գումարի 70%-ը Երբեմն 60, մինիմալ 50, մինիմալ Ժպտում է մեր հաշվապահը Ես նայում եմ Ասում եմ մենք այսքան սովորացնում ենք Մեր ժողովուրդը տալ չի սովորում Բայց հիմա ես հավատում եմ, որ գալիս է նոր ժամանակ սիրելիներս Անձի շինության ժամանակ Երբ որ դուք նորոգես քո անձը մենք մեր ընտանիքի վրա այդ օրհնությունը տեսնում ենք մեր կյանքում տարբեր տեղերից հոսում են գումարներ դուք էլ եք տեսնում դա եսի ինչից չի սիրելիներս դա տալուց է ուղղակի մենք սովորել ենք տալ մենք ցանում ենք եկեղեցու մենք ցանում ենք մարդկանց կյանքում ուրիշ հող չկա արքայության մեջ մենք ցանում ենք եկեղեցում դույլի մեջ մենք ցանում ենք մարդկանց կյանքում դուք էլ ցանեք դույլի մեջ դուք էլ ցանեք իրար կյանքում բա որ եկեղեցու փողերը վերջանա որ մենք ցանենք իրար կյանքում չի վերջանա ցանեք ուղղակի այստեղ մի հարց կա երբ որ դու գումարը հանում ես ինքը խոսում է Հիսուս ասում է չես կարող երկու տիրոջը ծառայել կամ իրան հիմա երբ որ գումարը խոսում է դու պիտի հանես քո դրամաբանակից ինքը ասում է բա կոմունալները նկատել եք որ զոհաբերության ժամանակ զոհաբերության 10-րդի միշտ գնում են մարդիկ հետո հենց վերջանում է գալիս են միշտ հենց մարդիկ կան ինքը ասում է բա կոմունալները բայց դու ասում ես լավ ճիշտ ես դու ճիշտ ես դու ես ճիշտ ու դու ծառայում ես մամոնային իսկ խոսքը ուրիշ ձև ասում է ցանի ու կհնձես մամոնան ասում է չցանես պահի որ քեզ շատ լինի խոսքը հակառակն է ասում է կա որ հավաքում է պահում է ու կարոտություն է քաշում բայց կա չափից շատ տվող որ միշտ օրհնվում է
Սրա համար սիստեմը աշխարհի, որտեղ թագավորում է մամոնան, ասում է չտաս։ Ու այն մարդը, ով գտնվում է եկեղեցում ֆիզիկապես, բայց ապրում է աշխարհի սիստեմի պրինցիպով, ինքը ոչ տասանորդ առանձնացնում, ոչ ցանում է։ Դրա համար էլ ինքը չի օրհնվում։ Իրա ֆինանսական վիճակը բնական է, ոնց որ իր հարևան աշխարհիկ Ռիփսիկն է կամ Վալոդը աշխատում է չարքաշ աշխատանքով ու վաստակում է գումար, տենց էլ ինքն է անում։ Այսինքն հավատացյալով պիտի ապրի գերբնական կյանքով Աստծու խոստմունքներով, ինքը չի օրհնվում։ Ինչի՞, որովհետև ինքը ծառայում է մամոնային։ Ինքը լսում է մամոնային ու ասում է, անում է մամոնայի ասածը։ Հասկանում եք, չէ՞ որ խոսում է մամոնան։ Մենք պիտի լսենք Աստծուն ու անենք Աստծու ասածը։ Տասանորդը նոր ուխտում ինքը մինիմալն է։ Սա վստահություն է, տասանորդը փող չի, տասանորդը վստահություն է, տասանորդը գումարի չափ չի, տասանորդը վստահություն է Աստծու հանդեպ։ Եթե դու չես առանձնացնում քո տասանորդը, դու բացահայտ ասում ես, ես քեզ չեմ վստահում։ Եթե դու առանձնացնում ես, հետո ծախսում ես, դու բացահայտ ասում ես, ես քեզ չեմ վստահում։ Ցանում ես ու հնձում ես, խոսքն ասում։ Տվեք եւ կտրվի ձեզ։ Ամեն։ Մի լսեք մամոնային, չլսեք մամոնային, ինքը ստախոս տեր է, ինքը վատ տեր է, լսեք Աստծուն ու թող մամոնան ձեր համար դառնա ծառա, մամոնան վատ տեր է, գումարը փողը վատ տեր է, բայց լավ ծառայա։ Ասեք ամեն։ Ծառայացրեք իրան արքայության մեջ, ցանեք արքայության մեջ, ցանեք դույլերի մեջ, ցանեք իրար կյանքում։ Ուղակի օրհնեք, աղոթեք, ասեք Տեր ում օրհնեմ գումար, ուղակի իրար օրհնեք։ Թող մեր եկեղեցին դառնա այն տեղը, որտեղ որ իրար գումար են օրհնում մարդիկ։ Մատակարարի այն եկեղեցին, որտեղ որ կաս ու կտեսնես, որ ֆինանսները հոսելու են։ Այն խոսքը, որ կպնում է քո կյանքին, ցանի այդ խոսքի մեջ։ Մենք բարգավաճման կոնֆերանս ենք գնացել, հասկանում եք, էսի մեջ է։ Այն խոսքը, որ կպնում է ձեր կյանքին, ցանեք այդ խոսքի մեջ, սիրելիներս։ Ցանեք այն խոսքից, որ օրհնվում եք, ցանեք այդ խոսքի մեջ։ Ցանեք խոսքի մեջ ու կտեսնեք պտուղ, սիրելիներս։ Ամեն։ Սա շատ կարևոր է, որովհետև եթե մենք օրհնվում ենք բոլոր ոլորտներում, ֆինանսը սրա մեջ է, առողջությունը սրա մեջ է, ֆինանսը սրա մեջ է, բայց բոլորի համար պետք է հավատք։ Նկատել եք, հենց ֆինանսներից ենք խոսում, մարդկա չի լսում, մարդկա դուրս է գալիս։ Մամոնա, ասում եմ մի լսի, չեք կարող ծառայել և մամոնային, և Աստծուն, կամ ծառայում եք մամոնային, կամ ծառայում եք Աստծուն։ Գիտեք ինչի որոշ մարդիկ լսի, ուշադիր լսի, միգուցե ես քո համար է խոսքը։ Գիտեք ինչի որոշ մարդիկ չեն կարողանում ծառայեն Աստծուն։ Մամոնային են ծառայում։ Մամոնային են ծառայում։ Իրանք կարան իմիտացիա անեն, որ Աստծուն ծառայում են, բայց չեն ծառայում։ Իրանք կարան 3 օր ծառայեն, փորձում են, չի ստացվում։ Չի ստացվում։ Մամոնային են ծառայում։
բաց թողեք մամոնը, հրաժարվեք իրանից այսօր։ Ասեք ես որոշում եմ լսեմ իմ Տիրոջը։ Ես որոշում եմ անեմ իմ Տիրոջ ասածով ու չլսեք մամոնը։ Մամոնան ասելու առավոտվա 9-ից մինչև գիշերվա 10-ը գնա գործել։ Գիտեք մամոնան ինչ անում։ Ասում է դու այդ մի ժամը ժամանակ չունես, որ գնաս աղոթելու, դու պիտի փող աշխատես։ Դուք էլ ասեք լուրջ ես ասում, հեսա տես 2 ժամ եմ աղոթելու։ Ամեն։